Մայր Հայաստան։ Բարոյական, քաղաքական ու կառավարչական առումով քաղաքացիական պայմանագիրը պետք է մերժվի և վերջ։ Այսպես ասած, սատանի անիվ կարուսելի հատվածը վերանորոգելու ենք։ Դու լավ մարդ ես։ Նոյեմբերի 16-ին։ Իշխանափոխություն Վաղարշապատում, իշխանափոխություն Հայաստանում։ Մեր ուժը ժողովրդի քվեն է։ Միացիր, որ փոխե։ Քերած ասֆալտն է, որը մի 1000 դրամ երևի իրանց վրա է նստում, մի 5-6 հազար բյուջեից քերում են, բայց ընտրությունների բերանն է, էլի։ Ուզում ենք, որ մեր երկիրը լավ երկիր է։ Մայր Հայաստան։ Միացիր, որ փոխե։ Մանկապարտեզները մենք ձեզ խոսք ենք տալի, որ լինելու են անվճար։ Եղեք պահանջատեր, եղեք իրավատեր, եղեք գիտակից, կանգնեք մեր կողքին։ Սկզբում Վաղարշապատում, հետո ամբողջ Հայաստանում։ Պետք է վռնդենք սրանց, որպեսզի ունենք ազգային հավատավոր ուժեղ պետություն։ Կատարում ենք ընտրություն ի օգուտ մեր հայրենիքի և ի օգուտ մեր երկրի վառ ապագայի։ Նիկոլ Փաշինյանը և իր քաղաքական խմբակը հասկացել են, որ ժողովրդի կողմից իրենք միայն ատելության են արժանանում, չեն ցանկանում գալ Վաղարշապատ, Երևան ժողովրդի աչքին։ Էջմիածին քաղաքը լինելու է մեր հանրապետության տուրիստական կենտրոններից մեկը։ Տեսնում ենք, թե ինչպես է ԹՊ-ն խայտառակում և զրկում հային արժանապատվությունից։ Մայր Հայաստան! Մայր Հայաստան կուսակցություն։ Գրիշա Հարությունյան, Դավիթ Կարապետյան, Հռիփսիմե Մկրտչյան։ Քվեաթերթիկ համար 4։ Միացիր, որ փոխենք։